Nicol Pașinianը բոլոր հնարավոր հարթակներից հայտարարում է, որ Հայաստանը իր օրոք ժողովրդավարության բաստիոն է դարձել։ Նա համարում է ժողովրդավարական բաստիոն այն պետությունը, որտեղ որ կան քաղբանտարկյալներ, որոնցից մեկը նաև Արմեն Աշոտյանն է։ Արմեն Աշոտյանը եզակի քաղաքական գործիչներից էր, ով կարողանում էր Նիկոլ Փաշինյանի ամեն հայտարարությունից հետո փաստերով ապացուցել, որ Նիկոլ Փաշինյանը սուտասան է, եւ նա տանում է երկիրը կործանման։ Նա ցանկանում են հանձնել Արցախը եւ վերջտալ մեր պետականությանը։ Իսկ դատախազությունը եւ մնացած մարմինները դարձել են ընդամենը գործիք նրա ձեռքում, եւ նրանք շատ լավ հասկանում են, որ նրանք նույնպես Նիկոլ Փաշինյանի հետ պատասխան են տալու նրա բոլոր հանցանքների համար։ Ազատություն! Ազատություն! Ազատություն!